Բար երեկո հարգելի հեռուստադիտողներ, ողջունում ենք ձեզ կենտրոն հեռուստաընկերության ուղիղ եթերում, Օպտիմա լոտո ընկերության, Օպտիմա ամենօրյա SMS վիճակախաղի հերթական 53-րդ տիրաժի խաղարկությանը։ Այսօր մայիսի 17-ն է, մեր խաղարկությունն ընթանում է ուղիղ եթերում։ Ինչպես միշտ, այսօր ևս մեզ հետ միասին ստուդիայում գտնվում են հանդիսատեսներ, ովքեր կհետևեն խաղարկության ընթացքին որպես հաստատական ժյուրի։ Այս պահին սիրով ողջունում և ներկայացնում ենք նրանց. Մարի Հաշչյան, Կարեն Գյուրնազարյան, Աշխարհիկ Եղիազարյան, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Իդեպ հարգելի հեռուստադիտողներ, ժյուրի կազմում մասնակցել ցանկացողները կարող են զանգահարել Օպտիմա Լոտո ընկերության գրասենյակ 57-35-15 հեռախոսահամարով։ Ինչպես միշտ, այսօր ևս մեզ օգնում է մեր համակարգչով աշխատող օպերատորը Գայանեն, ողջունում ենք նրան։ Նախքան Օպտիմա SMS վիճակախաղի 53-րդ տիրաժի խաղարկությունը սկսելը, տեղեկություններ ներկայացնեմ տիրաժի մասին։ Եվ այսպես, տիրաժին մասնակցել է 2500 մարդ։ Ինչպես գիտեք, բոլոր խաղացողների ցանկը ուղարկված թվային կոմբինացիաներով միջև խաղարկության անցկացումը հրապարակվել է ընկերության Օպտիմա Լոտո.am կայքում, որի հետ դուք նախապես կարող եք ծանոթանալ։ Մյուս կարևոր թիվ իհարկե Օպտիմա SMS վիճակախաղի 53-րդ տիրաժի ընդհանուր շահումային ֆոնդի չափն է։ Կանոնների համաձայն այն կազմում է ընդհանուր տոմսերի արժեքի 50% և կախված է մասնակիցների քանակից։ Այսօր մեր շահումային ֆոնդը հավասար է 625,000 դրամի։ Մենք ունենք 4 շահումային կատեգորիա՝ հնգանիշ, քառանիշ, եռանիշ և երկնիշ։ Նշված ընդհանուր շահումային ֆոնդը բաշխվում է ըստ այդ կատեգորիաների հետևյալ կերպ։ 30%-ը հատկացվում է առավելագույն հնգանիշով շահումներին, 25%-ը քառանիշով շահումներին, 20%-ը եռանիշով շահումներին, իսկ մնացած 25%-ը երկնիշով շահումներին։ Կանոնների համաձայն հնգանիշ կատեգորիայում 30% շահումային ֆոնդին ավելացվում է 1 միլիոն դրամ լրացուցիչ բոնուսային շահում։ Այսպիսով Օպտիմա վիճակախաղը հնարավորություն է տալիս ամեն օր շահելու 1 միլիոն դրամից ավելի գումար։ Եթե որևէ կատեգորիայում լինեն մի քանի շահողներ, ապա գումարը հավասարապես կբաշխվի նրանց միջև։ Իսկ եթե շահողներ այնուամենայնիվ չլինեն, ապա տվյալ կատեգորիայի շահումային ֆոնդը ամբողջությամբ կփոխանցվի ներքևի կատեգորիայի շահումային ֆոնդ, բացի իհարկե 1 միլիոն դրամ բոնուսային շահումից։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, ուշադրություն, մենք սկսում ենք Օպտիմա Լոտո վիճակախաղի հերթական 53-րդ տիրաժի խաղարկությունը։ Ինչպես գիտեք, խաղարկությունն անցկացվում է այս Լոտոտրոնի միջոցով, շատ շուտով մենք Լոտոտրոնի մեջ տեղավորելու ենք 0-ից 9 համարակալված թվերի հավաքածուն։ Իսկ դրա համար կխնդրենք ժյուրի անդամներից որևէ մեկի մոտենալ մեզ, խնդրեմ համեցեք։ Ընտրեք հավաքածուներից որևէ մեկը, որը ցանկանում եք, համոզվեք արդյոք բոլոր թվերը տեղում են և կարող եք տեղավորել Լոտոտրոնի մեջ։ Շնորհակալություն, առայժմ մի հեռացեք և կխնդրենք սեղմել կարմիր կոճակը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Եվ այսպես խաղարկությունը սկսված է, բոլորին մաղթում ենք հաջողություն և սպասում առաջին թվին։ Իսկ առաջին թիվն է մեզ մոտ թիվ 5։ Երկրորդ թիվը թիվ 1։ Երրորդ թիվը թիվ 6։ Չորրորդ թիվը թիվ 0։ Եվ վերջին 5-րդ թիվը թիվ 9-ը։ Այսպիսով 53-րդ տիրաժի խաղարկության շահող կոմբինացիան է 5-1-6-0-9 թվերի հավաքածուն։ Կրկնում եմ 5-1-6-0-9։
Ինչպես գիտեք, հարգելի հեռուստադիտողներ, թվերի հերթականությունը մեր խաղում նշանակություն ունի, այսինքն շահել է թվերի հենց այս հերթականությունը։ Իսկ շահող կատեգորիաներ մեր խաղում համարվում են երկնիշ կատեգորիայում 5-1, եռանիշ կատեգորիայում 5-1-6, քարանիշ կատեգորիայում 5-1-6-0 և հնգանիշ կատեգորիայում 5-1-6-0-9 թվերը։ Հիմա այլ օգնականը համակարգչի օգնությամբ, որի մեջ տեղակայված է բոլոր մասնակիցների ցանկը, մեզ ցույց կտա, թե քանի շահող ունենք յուրաքանչյուր կատեգորիայում և որքան են կազմում շահումների չափերը։ Սակայն, մինչ նրա աշխատանքի ավարտը, հիշեցնեմ Optima SMS վիճակախաղի կանոնները։ Եվ այսպես, խաղին մասնակցելու համար անհրաժեշտ է 70-05 կարճ համարին ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա, որի մեջ թվերը չպետք է կրկնվեն։ Թվերը հավաքվում են առանց արանքների, մեկ SMS-ի արժեքը կազմում է 500 դրամ։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվե կշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Խաղին կարող են մասնակցել միայն Beeline նախավճարային քարտ ունեցող բաժանորդները։ Որքան մեծ լինի մասնակիցների թիվը, այնքան մեծ կլինի նաև շահումային ֆոնդը։ Եվ այսպես հարգելի հեռուստադիտողներ, տվյալները մեզ մոտ պատրաստ են։ Հնգանիշ և քարանիշ կատեգորիայում մենք շահողներ չունենք։ Եռանիշ կատեգորիայում ունենք 3 շահող, որոնցից յուրաքանչյուրը շահել է 156,300 դրամ։ Իսկ ահա երկնիշ կատեգորիայում ունենք 19 շահողներ, որոնցից յուրաքանչյուրը շահել է 8,300-ական դրամ։ Դե ինչ նորավորում ենք իհարկե բոլոր հաղթողներին և տեղեկացնում, որ շահողների ցանկը կհրապարակվի optimaloto.am կայքում և Dilavoy Express թերթում։ Վերջում եւս մեկ անգամ հիշեցնեմ Optima վիճակախաղի կանոնները։ Խաղին մասնակցելու համար 70-05 կարճ համարին պետք է ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվե կշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Կոմբինացիայում թվերը չպետք է կրկնվեն և պետք է հավաքվեն առանց արանքների։ Շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը, որին մշտապես ավելացվում է 1,000,000 դրամ բոնուսային շահում հնգանիշ կատեգորիայի շահողների համար։ Խաղարկությունները մեզ մոտ կայանում են ամեն օր, իսկ դա նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարող եք շահել գումար, ընդ որում 1,000,000 դրամից ավելի գումար։ Եթե դուք հասցնեք SMS ուղարկել մինչև ժամը 12:00, նույն օրը երեկոյան կիմանաք արդյունքները։ Տեղեկացնեմ, որ այսօրվա խաղարկության տեսագրությունը կկրկնվի գիշերը ժամը 1:10, ինչպես նաև տեղեկացնում եմ, որ Optima վիճակախաղի բոլոր խաղարկությունների տեսանյութերը ցանկացած ժամանակ կարող եք դիտել optimaloto.am կայքում։ Դե ինչ հարգելի հեռուստադիտողներ, նրանք ովքեր այսօր ունեցան շահումներ, մեզ կարող են միանալ վաղը, քանի որ մեր խաղարկությունները կայանում են ամեն օր, մեզ մոտ ամեն օր կարելի է շահել 1,000,000 դրամից ավելի գումար։ Ցտեսություն, մինչ վաղը։